bei Sinnen? Շնորհակալություն Շաքե հարցերի համար։ Տեսեք, ես իմ բացման խոսքում էլ ասացի, որ մեր երկրում չնայած ցուցանիշների, հա, այդ ռեյտինգների, վարկանիշային ցուցանիշների բարձրացմանը երկրի մասով ունենք նաև խնդիրներ, որոնք որ ամենօրյա միջամտության, ամենօրյա հոգացության առարկա պիտի դառնան։ Դուք հավանաբար տեղյակ եք, որ պաշտպանի հաստատությունը մի քանի դիմումներ էր ներկայացրել Սալանդրական դատարան, նաև վիճարկվել էր իթիվս մյուս դիմումների, նաև վիճարկվել էր սահմանի պահպանության գոտում, սահմանային գոտում լուսանկարահանման սարքերքի սահմանափակումը, ազգային ժողովում լրագրողների գործունեության հետ կապված հարցերի սահմանափակումները և իհարկե քրեական օրենսգրքի 137.1 հոդվածի մասով։ Տեսեք, առաջին երկուսով կոնկրետ դատարանը դիմումի ընդունումը մերժել էր, արձելով, որ սահմանադրականության հարց չկա, բայց դա ես նախորդիվել եմ ասել, որ հատկապես լրագրողների գործունեության վերաբերյալ պետական պաշտոնատար անձանց մոտ այս կարծրատիպերը շարունակում են ցավալիորեն մնալ, հենց գալիս եմ ձեր ասած պահին, երբ ասում եք, որ հարցը դուրս չի գալիս, միանգամից արձագանքը անքաղաքավարի է կամ վիրավորական է, սա խիստ դատապարտելի է այն առումով, որ լրագրողները պետք է տան և տալիս են, և դա նորմալ է որևէ ժողովրդավարությունում, անհարմար հարցեր, որոնք որ պիտի ապահովեն հենց պաշտոնատար անձանց, իշխանության մարմինների հաշվետվողականությունը։ Այս մասով ես գնահատում եմ, որ մեր երկրում կան մարտահրավերներ, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այս հաղորդակցության մեջ նաև խիստ կարևորում եմ ու խոսքումս էլ ասեցի պատասխանատու լրագրության ջատագովությունը հենց մասնագիտական շրջանակներից։ Այստեղ պիտի, կարծում եմ, սա իմ անձնական մոտեցումն է, չեմ ուզում որևէ ձև ինչ-որ բան պարտադրել ձեզ, մասնագիտական հանրույթը ինքն է, որ պիտի այդ նշաձողը չթույլ տա, որ իր կոլեգաների կողմից իջեցվի, չթույլ տա նշանակում է նաև կոնկրետ պատասխանատու լրատվության, լրագրության կանոններ առաջմղվեն նաև պատասխանատուների խմբագիրների կողմից։ Ես նշեցի թե մեկնաբանությունների չհեռացման դեպքերը, նշեցի վերնագրերի ընտրության պրոբլեմները և այլն, այսինքն այստեղ նաև այս մասում կա աշխատանք կատարելու։ Բայց բռնության մասով ամենացավալին է դեպքերը և ասացի, որ թե անցյալ տարի մենք տարեկան հաղորդման մեջ ենք անդրադարձել լրագրողների նկատմամբ տեղի ունեցած բռնության դեպքերին և ազգային ժողովի հանձնաժողովում ես ամառամասն ներկայացրել եմ և այս երեկվա դեպքը կոնկրետ ցավալի օրինակներ են առայն, որ մենք այստեղ որպես պետություն անելիք ունենք։ Որպես պաշտպան ես պիտի ասեմ, որ օրինակ վերջերս ազգային ժողովի պատգամավորների կողմից կար նախաձեռնություն զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքում կոնկրետ հավատարմագրան գրման հետ կապված կարգավորումների փոփոխություն իրականացնելու և մեր արձագանքը շատ անմիջական է եղել, մենք ինքներս հրավիրել ենք պատգամավորներին և պատգամավորները հեղինակը կոնկրետ մեծ սիրով համաձայնել է, եկել է քննարկման, մենք ներկայացրել ենք մեր մտահոգությունները, պատգամավորը լրամշակել է նախ
նախագիծը հիմա ուղարկել է մեզ կարծիքի, որպիսի երաշխավորված լինեն, որ լրագրողների իրավունքները որևէ սահմանափակող բան չարվի, բայց ուզում եմ նաև մի անձնական դիտարկում ասել, ինձ թվում է, որ շատ դեպքերում կա նաև, կոնկրետ այս օրինակով կարող եմ ասել, այս նախագծի, որ կա նաև ընկալման խնդիր, որովհետև այն ինչ այն նպատակը, որը մենք չենք հասկացել հիմնավորումներից պարզչեր, թե ինչ նպատակ էր հետապնդում այդ նախագիծը, այդ նպատակը, որը նկարագրվեց պատգամավորի կողմից, շատ ավելի պարզ էր, շատ ավելի հստակ էր, քան այն աղմուկը, որ կար այդ նախագծի շուրջ. Այսինքն, այստեղ կարծում եմ նաև և հեղինակները, և լրագրողները պիտի նաև այսպես ցավի սինդրոմով չառաջնորդեն, որ եթե մի բան սահմանափակվել է, այս էլ է սահմանափակում, և պիտի նաև ողջամտորեն քննարկումներ տեղի ունենան, որովհետև ու նաև մեր կոչն էր հեղինակներին, որ այդ որևէ նախագիծ, որ լրամշակվի, նաև քննարկվի լրագրողների հետ, մինչև Ազգային ժողովի նիստերի դահլիճում քննարկումներ ունենալը, որովհետև նույն ինքը աշխարհում տարբեր պարլամենտներ ունեն լրագրողների գործունեության տարածքներ, պիրիմետրեր, դրանք նորմալ ընդունված պրակտիկաներ են, բայց շատ դեպքերում այդ կանոնները բավարար չափով հասանելի, մատչելի և տրամաբանական չեն, նաև լրագրողների համար, որտեղ դրանք քննարկված չեն լրագրողների հետ, այստեղ է կարծում եմ, որ նաև շատ խնդիրների աղբյուրը նաև այստեղից է գալիս, շնորհակալություն. Հաջորդ հարցի համար Free News AM Լուսինե Գրիգորյան. Նախ վերջի օրերին տեղի ունեցող ցույցերին անդրադառնանք, այսպես ասած խոսում ենք բոլորի իրավունքների մասին, բայց նաև անդրադառնանք աշխատավորների և առհասարակ քաղաքացիների ազատ տեղաշարժի իրավունքների, ինչպես են պաշտպանվում նրանց իրավունքները, և երկրորդ հարցը բանակում հաճախակի նաև տեղի են ունենում զինծառայողների մահվան դեպքեր, հա, անհայտ հանգամանքներում, այս դեպքում ինչ ընթացք են ունենում և առհասարակ մարդու իրավունքների պաշտպանը ինչ քայլեր է նախատեսում այս դեպքերի առնչության, շնորհակալություն։ Շնորհակալություն Լուսինե, սկսենք սկզբից։ Բնական է, և այս օրերի դեպքերը առաջինը չեն մեր երկրի պատմության մեջ, մենք ինքներս էլ գիտենք, որ նման ակցիաների ընթացքում կոնկրետ երթևեկություն նկատված հալինում, անձինք ուշանում են, ինչպես ասում դուք էիք ուշացել նաև մեր աշխատակազմը, այսինքն սա նոր երևույթ չէ, բայց պիտի գալով ձեր կոնկրետ հարցին, ոստիկանությունը իրականացնելով հասարակական կարգի պահպանություն, որի գործառույթների մեջ նաև այդ անձանց իրավունքները երաշխավորելու, ճանապարհները բացելու, երթևեկությունը վերականգնելու կամ ակցիան կազմակերպելու, ուղղորդելու այնպես, որպիսի անձինք, այլ անձինք, ովքեր չեն մասնակցում ակցիային, նաև կարողանան գնալ, հասնել իրենց աշխատանքին, իրենց ուսմանը և այլն, այսինքն նաև սա է այն երաշխիքը, որ պիտի ապահովի այս անձանց, բոլոր անձանց մեր քաղաքացիների համակեցության նորմալ պայմանները, բայց նաև ուզում եմ առիթը օգտագործել և ասել, որ նաև բարձր եմ գնահատում հանրային կարևոր, հանրային մեծ լսարան ունեցող անձանց կողմից, նաև որոշ պատգամավորների կողմից, նաև համակաղաքացիներին ուղված հանդուրժողականության կոչերը, որովհետև շատ հաճախ մեր երեկվա ու այսօրվա դիտարկումները ցույց էին տալիս, որ մարդիկ նաև համբերությունից դուրս էին գալիս, և ինչպես սկսում էր ընթարումներ էին տեղի ունենում ակցիայի մասնակիցների և չմասնակից քաղաքացիների միջև, և կարծում եմ կարևոր է, որ հանրային դերակատարները շեշտում են ու հանդուրժողականության օրինակ են ծառայում և կոչ են անում, սա շատ կարևոր է։ Բանակում ինքնասպանության դեպքերի հետ կապված, այո, մեր տարեկան հաղորդման մեջ էլ մենք ներկայացրել ենք ցավալի վիճակագրություն, նաև համեմատական վիճակագրություն 18-ի, 19-ի վերաբերյալ, ու 21-ի տվյալներն էինք ներկայացրել, ու պիտի ասեմ, որ ինքնավնասման ու ինքնասպանության դեպքերը մարդու իրավունքների պաշտպանի ուղղակի ուշադրության ներքո են գտնվում, և մենք ունենք զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանին առընթեր
իրավունքների իրավարման խորհուրդ, որտեղ ներգրաված են թե պաշտպանության նախարարության և թե հասարակական կազմակերպությունների, թե ազգային ժողովի պատգամավորներն են հրավիրվում այդ քննարկումներին, վերջերս մենք քննարկում ենք ունեցել և սա նախանշել ենք որպես կարևոր, ամենակարևոր խնդիրներից մեկը և մասնակիցների կողմից եղել է փոխընկալում առ այն, որ շատ դեպքերում մասնագիտական հոգեբանական աջակցության մեխանիզմների բացակայությունն է, որ ընդ որում ուշադրություն դարձրեք ինստիտուցիոնալ մեխանիզմների, որովհետև մենք չենք խոսում այն այսպես քաոտիկ դերերի մասին, որ աջակցության ծառայությունների մասին, որ տրամադրվում է, մենք համակարծիք ենք առ այն, որ ինստիտուցիոնալ մեխանիզմներ են անհրաժեշտ ներդնել բանակում, զինված ուժերում, և անձը զինված ուժեր մուտք գործելուց սկսած պիտի գնահատվի անձի իրավիճակը և սպա հոգեբանի կողմից պիտի վարվի այդ անձի քեյսը, որպիսի մենք ուշ արձագանքման ուժերում չհայտնվենք որպես պետություն, այլ լինենք կախմող, նախականխող մեր դերը լավագույնս իրացնենք։ Ցավալի էր, որ այս տարի նույնպես ունեցանք կոնկրետ դեպքեր և մենք սա վերլուծել ենք որպես խնդիր ու պայմանավորվել ենք նաև այդ խորհրդում, որ կոնկրետ առանձին քննարկում ենք ունենալու, բայց պիտի ասեմ, որ պաշտպանի հաստատությունը նաև նախորդ տարվա ընթացքում մանրամասն վերլուծություններ իրականացրել զինված ուժերում այս խնդիրները ու ներկայացրել էր կոնկրետ առաջարկություններ, մեր այդ զեկույցը հրապարակված է և կարծում եմ ինքը շատ օգտակար նյութ է այդ քննարկումների համար, նաև այդ առաջարկությունները քննարկվել էին պաշտպանության նախարարության հետ։ Շնորհակալություն։ Նոր հարցեր եթե չկան, ունի եւս մեկ հարց Արաք Սամամուլյան հետ կերի։ Տիկին Գրիգորյան, արդեն մի քանի ամիս է, որ ազգային անվտանգության ծառայությունում քննվող քրեական գործի շրջանակներում արգրավել են Հայաստանի մի քանի դատարանների այդ գործերի մակագրման ծրագրի սերվերի մուտքի և կառավարման բանալիները, և սա դիտարկվել է որպես անհաղթահարելի ուժի